Կենտրոն վարչական շրջանի 953 ընտրատեղամասում Երևանի ավականու ընտրությանը մասնակցել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքապետի տեխնացու Տիգրան Ավինյանը։ Նա նշել է, քվյարկել է հանուն Երևանի շարունակական զարգացման։ Ավինյանն անդրադարձել է նաև շրջանառվող տեղեկությանը, որ մեկ հասցեում 10-նյակ օտարազի է գրանցված եղել։ Որևէ տրամաբանություն չկա, էլի այդտեղ մեզ մեղադրելու, որովհետև կարծում եմ կարողանանք վերջում ընտրությունների գնալ տեսնել, թե այդ մարդկանց քանի տոկոսն է գնացել ընտրության, դա մեզ հետ որևէ կապ չունի։ Իմ տեղեկատվությամբ ինչ-որ ավտոմեքենայի, այսպես ասած, արքու վաճառքով զբաղվող խումբ ա եղել մեծ եւ մարդ ա եղել, ով որ գրանցել ա իրենց։ Արդեն Հայաստան կուսակցության քաղաքապետի տեխնացու Նորիկ Նորիկյանը տիկնոջ հետ քաղաքացիական բարձ կատարել է 7:46 տեղամասում։ Տեխնացուն հույս ունի, որ քաղաքացին իր ընտրության որակապես նոր իշխանություն կձևավորի մայրաքաղաքում։ Արմատական փոփոխությունների, խորքային փոփոխությունների, մտածողության փոփոխության։ Սա շատ չափից դուրս կարևոր է այս առումով, որ երևանցիները եւ ընդհանրապես մեր հայրենակիցները պարբերաբար փոփոխությունների միջոցով ընցեն իրենց արշանի իշխանություն։ Կենտրոն վարչական շրջանի 948 ընտրական տեղամասում էլ քվյարկել է հաղթանակ կուսակցության քաղաքապետի տեխնացուն։ Վիկտոր Մնացականյանը քվյարկության է եկել իր ընտանիքի հետ։ Տեխնացուն ընդգծել է, քվյարկել է, որ Երևանը դառնա ավելի մարդամոտ քաղաք եւ համաչափ զարգանա։ Կարելի ասել, վերածնենք Երևանը եւ ամենակարևորը, գիտեք, բերենք այդ էմոցիոնալ համերաշխությունը Երևանը, որտեղ Երևանը երջանիկ քաղաք է, Երևանը ուրախ քաղաք է։ Ուժը հայրենյաց կուսակցության քաղաքապետի տեխնացուն Էլի Հարությունյանը քվյարկությունից հետո նշել է. Ընտրություններին մասնակցած ընտրողների մի հատված, որը հիաստափված էր, մասնակցել է ընտրությանը։ Դրանով իսկ պարտադրելով իր կամքը, դրանով իսկ թելադրելով առավել առաջադիմական ծրագրերի կատարածում եւ վերահսկողություն դրված խոստումների կատարման նկատմամբ։ Քաղաքային ընտրությունները դարձան քաղաքական ընտրություններ։ 9-18 ընտրատեղամասում քվյարկությունից հետո նման արձանագրում է արել Հայաստանի Եվրոպական կուսակցության քաղաքապետի տեխնացուն։ Ես կարծում եմ, որ Երևանը պետք է գլխավորի մեր երկիրը եվրոինտեգրման ճանապարհին։ Դա ճունի այլ ընտրանք մեր անվտանգության, զարգացման եւ բարգավաճման համար։ Ազգային առաջընթաց կուսակցության քաղաքապետի տեխնացու Հայկ Մարությանն իր հաղթանակի հնարավորությունը բարձր է գնահատում։ Քվյարկությանը մասնակցելուց հետո Մարությանն անդրադարձել է նաև կոալիցիա կազմելու հարցին։ Քանի որ մենք վստահություն ունենք, որ մենք հավաքելու ենք 50+1 ձայն, իսկ 50-ից ավել տոկոս ձայն, մենք այս պահին ոչ մի քննարկում չենք ունեցել։ Եվ դե ասում եմ, այս պահին չենք սպասենք ընդամենը մի քանի ժամ մնացել։ Հանուն սոցիալական արդարության կուսակցության քաղաքապետի տեխնացու Արման Ղուկասյանը քվյարկել է Երևանի համաչափ զարգացման ու խաղաղ մայրաքաղաքի տեսլականով։ Ղուկասյանը շեշտել է, որ իրենք ավելի շատ ձայն են հավաքելու, քան ակնկալում են իրենցից։ Ի վերջո պետք է լինի քաղաքական սերնդափոխություն, ի վերջո պետք է գան նոր քաղաքական մտածողության մարտիկ, երիտասարդներ, ովքեր որ ջանք ու երան չեն խնայի ծառայելու հանրային շահի, ծառայելու հանրությանը։ Հանրապետություն կուսակցության քաղաքապետի տեխնացու Արտակ Զեյնալյանը քվյարկել է, որ Երևանը լինի կոկիկ, գեղեցիկ, կազմակերպված, ուրախ երջանիկ մարդկանց քաղաք։ Կոալիցիա չենք կազմի այն քաղաքական ուժերի հետ, որոնք մտել են պայքարի մեջ որպես 5-րդ չարասյուն, որոնք մտել են պայքարի մեջ ավականիում ներկայացված լինելու եւ ներկայացնելու կրեմլյան շահերը։ Միացյալ Հայաստան կուսակցության քաղաքապետի տեխնացու Երվան Թարվերդյանը իր պարտքը կատարել է 4:15 տեղամասում։ Քաղաքապետի տեխնացուն նշել է, որ քվյարկել է հանուն բոլոր երեխաների ապագայի, երջանիկ քաղաք եւ լավ պետություն ունենալու համար։ Իմ նպատակը քաղաքացու վստահությունը ստանալն է, ոչ թե մյուսին հաղթելը։ Եվ ասել եմ, երբ որ հանրապետության 50%-ից ավելը վստահությունը կտան ինձ, կլինի այն, ինչ բոլորը ասում են ու չեն կարողանում անել։ Իսկ ես կարող եմ։ Լուսավոր Հայաստան կուսակցության քաղաքապետի տեխնացու Դավիթ Խաժակյանը քվյարկության է եկել ընտանիքի հետ։ Խաժակյանը նշել է, որ քվյարկել է հանուն եվրոպական մոդելի մայրաքաղաքի։ Հանուն զարգացող եւ հարմարավետ քաղաքի, հանուն աշխատող քաղաքապետանի, աշխատող ավականու շատ բանի անհրաժեշտություն ունենք եւ հույս ունեմ, որ մեր քվյարկությունը հենց դրան էլ կծառայի։
Ժողովրդավարական համախմբում կուսակցության քաղաքապետի Թեկնածու Սուրեն Պետրոսյանը ընտրությանը մասնակցել է 4-49 տեղամասում։ Կուսակցության առաջնորդի խոսքով ընտրության բանզորության եւ նվաստացման օրակարգն են փորձում փոխարինել պայքարի օրակարգով։ Այս ընտրություններից հետո նույնիսկ հիմա արդեն սկսվել են խորքային փոփոխություններ, գործընթացները արդեն սկիզբ են առել, որոնք ուղղակի հնարավոր չի լինել կանգնեցնել, ուղղակի հնարավոր չի։ Այս ընտրությունները յուրատեսակ ցուցիչ են լինելու։ Երևանի քաղաքապետի Թեկնածու Մանե Թանդիլյանն իրենց շանսերը բարձր է գնահատում։ Ապրելու երկիր կուսակցության քաղաքապետի Թեկնածուն այսօր քվեարկությունը կատարել է Երևանի կենտրոնի 9-26 ընտրատեղամասում։ Ես քվեարկել եմ հանուն ինքնիշխանության, հետևաբար հանուն իշխանապետության։ Մայր Հայաստան Դաշինքի քաղաքապետի Թեկնածուն քվեարկել է 9-47 տեղամասում։ Անդրանիկ Թևանյանն ընդգծել է, իրենք Երևանի ավականու մանդատի համար չէ, որ պայքարում են։ Առաջին խնդիրը իշխանազրկումն է, թե ինչ կոնֆիգուրացիայով ես արդեն ասել եմ մեր ընտրողներին, հիմա կոնկրետ քարոզչության պահով ես չեմ կարող իրավունք չունեմ կոնկրետ ասել, մենք պատերազմի ու խաղաղության ընտրության մեջ ենք։ Հանրային ձայնը կուսակցության քաղաքապետի Թեկնածու Արտակ Գալստյանը կալանավորված է եւ չի մասնակցել քվեարկությանը։ Լիանա Խաչատուրյան, Լուրեր,